Առողջապահության վարչությանը զգողական համար 1 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Արգելի պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում շտաբօգնության ծառայության կողմից արձանագրվել է 31 վթար վրաերթ, որից տուժած 34, մահ 0։ Երևան քաղաքում գրանցված մահվան դեպքերի թիվը կազմում է 123, պոլիկլինիկաներում հաճախումների թիվը կազմում է 31276, և Երևան քաղաքում ծնված երեխաների թիվը կազմում է 373, որից 190 տղա, 183 աղջիկ։